ումեն, ոնց ուզում են հելնում են ու հետ են գալիս։ Հատուկ հանձնարարությամբ դեսպան։ Ես ինչ կարգավիճակ է, էլի։ Ես այն անգամ էլ ասեցի, դիվանագիտական ծառայության մասին օրենքով հատուկ ասում է որոշակի խնդիրներ լուծելու նպատակով։ Հիմա Էդմոն Մարուկյանը գնում է Ստեփանակերտ շուկայա մտնում։ Ասենք հատուկ հանձնարարությունով դեսպանը շուկայա մտնում։ Սա ինչ առաքելություն է։ Ես էլ եթե մեսա Հայաստանի կիրճ, այնտեղ օբյեկտների տերերից հարցնեմ, ով ումա բերե, ինչ են արել, ոնց են արել, ինչքան ժամով են իրար հետ իրար գովացել, սա ինչ վերաբերմունք է, ես չեմ հասկանում, պետական ծառայության նկատմամբ։ Լավ, ամոթը հասկան, մենք բոլորը դժգոհ ենք։ Այսօր մի խավ ցույց տվեք, Անժելա ջան, որ գոհ է իր կյանքից։ Գիտնականները դժգոհ են, մանկավարժները դժգոհ են, վարորդները դժգոհ են։ Արվեստի բնագավառը մեռած վիճակ է, ով որ չի քծնում, ապրելու միջոց չի ստանում։ Լավ, ես հիմա հարց եմ ուզում տամ Շիզո Նիկոլին։ Արա, լսի, տղա։ Դու քիչ ես քո վարչական ապարատը կրճատում։ Ում են պետք, Անժելա ջան, այդքան աշխատակիցները նախարարությունների, ես բոլորի անդեմ հարգանքով եմ վերաբերում, բայց եթե այստեղ կա պետական բյուջեն ճիշտ տնօրինելու արդյունավետ տնօրինելու խնդիր, մենք պետք է այս մասին էլ մտածենք։ Ասենք, այսօր դուք տեսնում եք կրթության ոլորտում ինչ-որ առաջընթաց։ Դուք տեսնում եք, ասենք, գիտության ոլորտում առաջընթաց։ Մանկավարժները, գիտնականները, բոլորը խարխափում են աղքատության ճիրաններում։ Արա վերցրա, այո։ Հեսա թոշակառուների մասին առանձին ունեմ գրված։ Ուրեմն, այս մարդը բացարձակապես չի տիրապետում երկրին։ Նիկոլ Փաշինի մասին է խոսքը, Շիզո Նիկոլի մասին։ Ընդհանրապես նա պետական կառավարումից զրոյա, զրոյական արդյունք է ապահովում։ Դե այդքան ասում ես, բա մի հատ որոշի, մի հատ հանձնարարություն տուր քո ենթակա կառույցներին, որ մի հատ ուսումնասիրեն տվյալ ոլորտում այսքան աշխատակազմը, պետքա թե ոչ։ Եվ այդ գումարը ուղին այն մարդկանց, ովքեր այսօր Անժելա ջան, մենք սահմանապահ ծառայող տղեկ ունենք, որ 150 000 աշխատավարձ է, որը հայրենիքա պահում, սահմանա պահում, իսկ ինչ որ անբան քնթի մի հատ քրչոտ նախարար կոչեցյալ միլիոն ու կես աշխատավարձ է ստանում, այն դեպքում, երբ որ մենք արդյունք չենք տեսնում, լավ, էլի թող ստանա։ Ավտոմեքենաները փոխում են, հետո պարզվում է, որ այդ ավտոմեքենաները վաճարքի ենթակա են, սա ուրիշ, սա հանցագործություն է, սա հետո թող դատախազությունն է, գլխավոր դատախազ պարոն Դավթյանը թող հետամուտ լինի, սա հանցագործություն է, խափեն ասել ավտոն խոդի չի գնում, չգիտեմ կարոպկեն էս չի ինչի, ու այդ նույն մեքենան հանել 7 միլիոն 100,000 դրամ, եթե չեմ սխալվում, այն Ալեն Սիմոնյանին պատտասնող բանը, ձիակարգը, բենդերի լեզվով ասած վաճառվում է 7 միլիոն 100,000 դրամով, այսինքն դուք հասկանում եք 7 միլիոնով քանի հաշմանդամ տղու մենք կարայինք օգնենք, հա, այդ հելի 7 միլիոնը չէ, 200,000 դոլարը, այդ եթե այդ ավտոն ենթակայա վաճարկի, նշանակում է դա քշվում է, չէ, այդ ավտոն օգտագործվում է, Անժելա ջան, ոնց կարող է չօգտագործվող մեքենան համվի վաճարկի, այսինքն այդ ավտոմեքենան իրականում եղել է պիտանի, հիմի այ Ալեն տղա, այ տղա, դու այդ երբ ես այդպես շռայլություններից օգտվել, որ քո համար 7 միլիոն դրամանոց ավտոմեքենան անպիտան էր, ու դու որոշել ես քշես 200,000 դոլարանոց ավտոմեքենա, հաստատ եք սենց համակարգային կոռուպցիա, ոչ մի իշխանության օրոք չի եղել, Անժելա, կոռուպցիա եղել է, եւ կոռուպցիան դա այն երևույթն է, որ ուղեկցում է բոլոր պետություններին, անկախ իրենց կազմակերպական տեսակի, ձևի, չգիտեմ, արչական մեթոդներից եւ այլն իշխանություն հաստատելու, բայց սենց համակարգային կոռուպցիա Հայաստանում երբեք չի եղել։ Ուրեմն, ես